Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմաքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Հիսուսը ներել է մեր բոլոր մեղքերը՝ անցյալ, ներկա եւ նույնիսկ ապագա մեղքերը։ Երբ հասկացա, որ Հիսուսն իր վրա է վերցրել իմ մեղքերի ողջ պատիժը, դա ինձ ազատություն պարգևեց։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման երկուշաբթի օրվա թողարկում։ Այսօր շարունակելու ենք քննարկել շնորհքի եւ հավատքի թեման, որտեղ շնորհքը Աստծո բաժինն է, իսկ հավատքը մեր։ Սա հեռուստատեսությամբ ցուցադրվող այս ուսմունքի վերջին 4-րդ շաբաթն է։ Մենք առաջարկում ենք ձեզ այս գիրքը, ապրելով հավատքի եւ շնորհքի հավասարակշռության մեջ, գիրքը, որը թարգմանվել է տարբեր լեզուներով։ Ինչպես նաև ունենք ուսումնական ուղեցույց, որը նախատեսված է աստվածաշնչյան ուսմունքների եւ ուրիշներին աշակերտելու համար։ Նաև ունենք հեռուստահաղորդումների DVD-ներ, հանդիպումներից DVD-ներ եւ CD-ներ եւ կան բազմաթիվ այլ տարբերակներ, որոնց միջոցով կարող եք այս ուսմունքը ձեռք բերել։ Եվ ուղղակի քաջալերում եմ ձեզ օգտվել այս հնարավորությունից։ Այս շաբաթ ցանկանում եմ խոսել այն մեծ առավելության մասին, երբ հասկանում ես, որ Աստված ամեն բան արդեն արել է հավատքի եւ շնորհքի միջոցով։ Այն պատճառով չէ, որ ինչ-որ բան եմ արել, որպեսզի արժանանամ դրան կամ Աստված շարժվի դրա պատճառով։ Դա ուղղակի իմ դրական արձագանքն է այն ամենին, ինչ Աստված արդեն արել է։ Սրա ամենամեծ առավելությունը իմ եւ Աստծո միջև եղած անձնական փոխհարաբերությունն է։ Այն ինձ սովորեցրեց, որ Աստծո սերն իմ հանդեպ անպայմանական է։ Իհարկե հեշտ է այսպես խոսել, սակայն շատ մարդիկ վստահ են, որ Աստված մեզ ավելի շատ է սիրում, երբ մենք մեզ լավ ենք դրսևորում եւ ավելի քիչ, երբ վատ ենք պահում։ Սրա տարբեր մեկնաբանություններ գոյություն ունեն։ Քրիստոսի մարմնում գոյություն ունեն սեգմենտներ։ Նրանք հավատում են, որ երբ մեղանչում ես, փրկությունից զրկվում ես, եւ եթե մահանայիք մինչեւ այդ մեղքը խոստովանել, ապա միանշանակ կգնայիք դժոխք։ Հետևանքներն ավելի քիչ են, սակայն նույն սկզբունքն է։ Սխալ մեկնաբանությունն այն է, որ դուք չեք կորցնում ձեր փրկությունը եւ գնում դժոխք, ուղղակի զրկվում եք փրկության առավելություններից։ Աստված չի պատասխանի ձեր աղոթքին։ Նա փոխհարաբերություն չի կառուցի ձեզ հետ։ Ձեզ չի օրհնի, ուրախություն չի պարգևի, խաղաղություն չի տա։ Աստված գործ չունի ձեզ հետ այնքան ժամանակ, մինչ ապրում եք մեղքի մեջ։ Հետևանքներն ավելի քիչ են, սակայն նույն սկզբունքն է, բայց անկեղծ կասեմ, այս երկու գաղափարներն էլ սխալ են։ Եթե հասկանաք Աստծո շնորհքը, կհասկանաք նաև, որ նա սիրում է ձեզ, որովհետև նա սեր է, այլ ոչ թե դուք եք լավը։ Նա սիրում է ձեզ եւ դրանով ամեն բան ասված է։ Դուք չեք կարող ստիպել Աստծուն սիրել ձեզ ավելի շատ, քանի որ ճիշտ եք ապրում, ինչպես նաև նրա սերը չի պակասում ձեր սխալ ապրելակերպից։ Սրանք շատ կարևոր պնդումներ են եւ Քրիստոսի մարմնում կգտնվեն մարդիկ, որոնք կհերքեն այն, ինչ հենց նոր ասացի։ Սակայն սա բացարձակ ճշմարտություն է։ Թույլ տվեք կիսվել ձեզ հետ Հռոմեացիս 5-րդ գլխից որոշ խոսքերով։ Ես արդեն այս խոսքերը օգտագործել եմ, սակայն Հռոմեացիս 5:8-ում ասվում է, բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Մի պահ ետ գնանք եւ մտածենք փրկության մասին։ Արդյոք Հիսուսը մահացավ, հետո ներեց ձեր մեղքերը այն պատճառով, որ դուք այնքան հիասքանչ մարդ եք եւ միշտ նրա կողքին եք եղել։ Կամ ձեզ օգնություն էր հարկավոր։ Կարող եմ ասել, որ սխալվում եք։ Հռոմեացիս 3:23-ում ասվում է ամենքը մեղանչեցին եւ Աստծո փառքից պակասված են։ Անկախ նրանից, թե որքան ենք մեղանչել երկնքի առաջ, բոլորս էլ մեղանչեցինք եւ Աստծո փառքից պակասված ենք։ Ոչ ոք փրկությանը մոտ չի եղել։ Աստված չի փրկել մեզ այն պատճառով, որ մենք շատ գեղեցիկ կամ հիասքանչ անձնավորություններ ենք եւ նա մեզ այնքան էր սիրում, որ ուղղակի լավություն է արել։ Ոչ։ Ի նկատի ունեմ Սուրբ, ամենակարող, անթերի Աստծո տեսանկյունից, նա իր սերը չհայտնեց մեզ մեր գեղեցկության կամ արժանի լինելու պատճառով, այլ այն պատճառով, որ նա ամբողջությամբ սեր է։ Եզեկիելի 16-րդ գլխում դրա մասին գրված է եւ ամբողջությամբ կարդալու վրա ժամանակ չենք ծախսի։ Աստված խոսում է Եզեկիելի միջոցով իսրայելցիների հետ եւ ասում, թե ինչու է փրկագնել Իսրայելը, ինչու է Իսրայելին բարձրացրել։ Արդյոք դա այն պատճառով էր, որ նրանք գեղեցիկ էին։
Միգուցե նրա պատճառով, որ նրանք աշխարհի երեսին գտնվող ազգերից ամենալավն էին։ Միանշանակ ոչ։ Հետո նա սկսում է նկարագրել ասելով, որ դա նման էր կնոջը, որը երեխա է ունենում, եւ այդ երեխային նետում է կեղտի մեջ, եւ երեխայի ծննդաբերության ջրերը նրան ամբողջովին ընկղմում են ցեխի մեջ, եւ նրա պորտալարը կտրված չէր։ Նա այս պատկերավոր խոսքն օգտագործում է ցույց տալու համար, թե ինչպիսին էր Իսրայելը, մինչ Աստված գտավ եւ ընտրեց նրանց։ Նույնը հոգևոր իրականության մեջ է։ Փոխաբերական իմաստով մենք այդ նույն երեխան ենք, որը թավալվում է իր սեփական արյան մեջ։ Մենք թավալ էինք տալիս կեղտի մեջ, հագուշ չունեինք, խանձարուրով փաթաթված չէինք, մեր պորտալարը կտրված չէր։ Հիսուսը մեր գեղեցկության պատճառով չմահացավ մեզ համար, այլ այն պատճառով, որ սիրում էր մեզ։ Ճիշտ այնպես, ինչպես գրված է այստեղ Հռոմեացիների 5:8, մինչ մենք մեղքի մեջ էինք, Աստված հայտնեց իր սերը մեզ։ Եթե խորհեիք սրա մասին եւ թույլ տայիք, որպեսզի Սուրբ Հոգին առաջնորդի ձեզ հասկանալու այս ճշմարտությունը, ապա կկարողանայիք ձերբազատվել այն կրոնական ուսմունքներից, որոնք կան այսօր։ Դուք փրկության արժանի չէիք։ Դուք չեք փրկվել ծոմ պահելու, աղոթելու, եկեղեցի գնալու եւ տասանորդ տալու համար։ Միգուցե կան կրոնական մարդիկ, որոնք հարաբերական սուրբ կյանքով են ապրել, սակայն վստահեցնում եմ ձեզ, որ այս հաղորդումը դիտող մարդկանց գերակշիռ մասն ապրում էր մեղքի մեջ։ Ձեզանից շատերը շնության մեջ են եղել, ստել են եւ գողացել։ Դուք դառնացած էիք, բարկացած, ձեր սրտում դառնություն եւ չներում կար, եւ այս ցուցակը կարելի է շարունակել։ Եվ դուք եկաք Աստծո մոտ այս երգը երգելով, առանց խնդրանքի, ինչպես որ կամ։ Դուք չեք խթանել ձեր սեփական սրբությունը, սակայն 100%-ով վստահել եք նրան, ինչ Աստված արել է ձեզ համար, այլ ոչ թե նրան, թե ինչ եք դուք արել նրա համար, որովհետև մինչ փրկվելը մեզանից ոչ ոք լավը չի եղել։ Մեր հաշվին ոչ մի միավոր չկար, այսինքն չենք փրկվել մեր սեփական արժանինքների եւ արժեքների պատճառով։ Դրա միջոցով չէ, որ ստացել ենք մեր փրկությունը, այլ բացառապես շնորհքով հավատքի ձեռով։ Եթե միայն հասկանայիք, արդեն խոսել ենք այս խոսքի մասին, բայց Կողոսացիս 2:6-ում ասվում է, ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուս Տերն ընդունեցիք, նրանում գնացեք։ Մինչ վերստին ծնվելը դուք սուրբ կյանքով չեք ապրել։ Դուք այն նվեր եք ստացել անկախ ձեր ապրելակերպից։ Նմանապես եւ հիմա, երբ վերստին ծնված ենք, չպետք է մտածենք, որ հիմա պետք է սուրբ կյանքով ապրենք, որպեսզի Աստծո օրհնություններին արժանանանք։ Երբ մկրտական եկեղեցում էի ծառայում, մեզ մոտ այսպես կոչված հռոմեական ճանապարհորդության օր եղավ։ Մարդիկ կարդում էին այս խոսքերը Հռոմեացիս 3:23, 6:23, 5:8, 10:9-10 եւ 13, որոնց միջոցով փորձում էինք ցույց տալ նրանց, որ ոչինչ կախված չէ նրանց լավ կամ վատ լինելուց։ Դա պարգև է։ Բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Եվ հենց այստեղ կանգ առնենք։ Այս խոսքը դուրս բերենք կոնտեքստից եւ հստակեցնենք, որ Աստված հայտնում է իր սերը ձեր հանդեպ այն ժամանակ, երբ դուք դեռ մեղքի մեջ էիք։ Այս պնդումը սխալ չէ, սա ճշմարտություն է, սակայն այստեղ դա ի նկատի չունի։ Եթե այս ամբողջ խոսքը դիտարկենք համատեքստում, ապա կտեսնենք, որ Հռոմեացիս գիրքը խոսում է Աստծո շնորհքի մասին եւ գրված է քրիստոնյաների համար, որպեսզի նրանք սկսեն հավատալ Աստծո բարությանն ու շնորհքին եւ վստահեն Աստծո բարությանը, այլ ոչ թե իրենց։ Սակայն կլինեն մարդիկ, որոնք կգան եւ կասեն, որ պետք է հրեայի պես ապրել, թլպատվել, շաբաթը պահել, ծոմ պետք է պահել, պետք է սուրբ եւ արդար ապրել ըստ հին կտակարանի օրենքի։ Պողոսը գրել է Հռոմեացիների գիրքը, որպեսզի ավետարանը քարոզի։ Հռոմեացիս 1:6-ում նա ցույց է տալիս Աստծո շնորհքը, իսկ ահա 5-րդ գլխի առաջին մասում, առաջին խոսք ասում է. հավատքով արդարացած լինելով Աստծո հետ խաղաղություն ունենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Աստծո հետ խաղաղ փոխհարաբերություն ունենալու միակ ճանապարհը հավատալ նրան, ինչ Հիսուսն է արել, այլ ոչ թե դուք։ Նույնիսկ եթե դուք ինձնից կամ մեկ ուրիշից ավելի լավ եք ձեզ դրսևորում, սակայն ձեր հավատքը ձեր բարության վրա է հիմնված, ապա միանշանակ ձախողվելու եք։ Վաղ թե ուշ միևնույնն է ձախողվելու եք, իսկ եթե ձախողվեք եւ ձեր հավատքը հիմնված լինի ինքներդ ձեր կամ ձեր բարության վրա, ապա ձեր ողջ հավատքը կքանդվի եւ դուք կտատանվեք յո-յո խաղալիքի նման։ Ահա շատ մարդիկ այսպես են ապրում։ Այս խոսքն ասում է. հավատքով արդարացած լինելով, նրանում ինչ Հիսուսն արեց մեզ համար, որպեսզի կարողանանք Աստծո հետ խաղաղություն ունենալ։
Աստծո հետ խաղաղ, կորստի վախից եւ խառնաշփոթից ազատ փոխհարաբերություն ունենալու միակ ճանապարհն է հավատալ նրան, ինչ Աստված շնորհքի միջոցով արդեն արել է։ Երկրորդ խոսքում ասվում է. որով ընդունեցինք հավատքով այս շնորհքի մեջ մտնելն էլ, որ նրանում կանգնած ենք եւ պարծենում ենք Աստծո փառքի հույսով։ Այս ուսմունքների ընթացքում բազմիցս այս խոսքն օգտագործել եմ։ Հետո շարունակում է ասելով, որ ոչ միայն մեծ բաներով ենք ուրախանում, այլև նեղությունների մեջ նույնպես, որովհետև գիտենք, որ նույնիսկ եթե խնդիրներ ունենք, միևնույնն է Աստծո սերը բավական է մեզ համար։ Ինչպես կարող է նա այդպիսի բան ասել։ Որովհետև տվյալ խոսքի համատեքստը հետևյալն է. 8-րդ խոսք. բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, այն վստահությունը, որ Աստված նրան միևնույնն է կսիրի անկախ այն բանից ձախողել է նա թե ոչ, խառնել է ամեն ինչ իրար թե ոչ, ամեն բան վատ է թե ոչ, գալիս է նրանից, որ Աստծո սերը նա վերապրել է ոչ այն ժամանակ, երբ ամեն ինչ կատարյալ էր։ Դա նրա պատճառով չէր, որ նա ամեն բան ճիշտ էր անում։ Բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Հետո 9-րդ խոսքում իրական պատճառն է նշվում, ասվում է, ապա որքան ավելի հիմա, որ արդարացանք նրա արյունով, կփրկվենք նրանով բարկությունից։ Կրկին ասեմ, մենք հաճախ Հռոմեացիս 5:8 համատեքստից դուրս ենք դիտարկում եւ ասում ենք. Աստված հայտնեց իր սերը մեղավորին եւ սիրեց նրան։ Չնայած որ սա ճիշտ պնդում է, սակայն ողջ իմաստը չի պարունակում։ Իրականում ասվում է, որ այն վստահությունը եւ խաղաղությունը, որ Տիրոջ սերը մնալու է ինձ հետ, գալիս է նրանից, որ ես հավատքով եմ արդարացած եւ դրա պատճառով էլ խաղաղություն ունեմ։ Այս ամենի պատճառն այն է, որ ես նույնիսկ արժանի չէի Աստծո սիրուն։ Ես այդ ճանապարհով այն չեմ վաստակել եւ իմ բարության պատճառով էլ չեմ կարող պահպանել այն։ Այնպես չպետք է թվա, որ այդ ամենը ստացել եմ շնորհքի միջոցով, բայց հիմա այն պահպանելու համար պետք է Աստծո բոլոր օրհնությունները վաստակեմ։ Սա ուղիղ հակառակ է այն ամենին, ինչ ասվում է, եւ նա նույնպես ասում է. բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, եւ հիմա երբ վերստին ծնվեցի, Աստված որքան ավելի է սիրում ինձ։ Գիտեք, որ մարդկանց մեծ մասն այսպես չի մտածում, եւ եթե շարժվենք մեծամասնության փորձառությամբ, ապա շարքային քրիստոնյան հավատում է, որ Աստված նրան սիրում էր փրկվելուց առաջ, սակայն հիմա, երբ արդեն փրկված են, նրա պահանջները շատացել են, նա ավելի խիստ է եւ հարկավոր է ամեն բան լավ եւ ճշգրիտ անել։ Փրկությունն ամենամեծ հրաշքներից մեկն է, որը կարող եք ստանալ շնորհքի միջոցով, սակայն բժշկությունը, ազատագրումը, բարգավաճումը, ուրախությունը, խաղաղությունը եւ նմանատիպ այլ բաները պետք է ստանաք ձեր սեփական ջանքերի շնորհիվ։ Իհարկե նրանք ձեզ այդպես չեն ասի, բայց վստահեցնում եմ, որ շատ մարդիկ հենց այդպես էլ մտածում են։ Եվ հենց սրա պատճառով էլ թվում է, թե բավականին հեշտ է փրկվելը։ Իսկ եթե անկեղծ փրկվելն ավելի դժվար պետք է լինի, քան բժշկվելը, ֆինանսներ ստանալը, ուրախությունը, խաղաղությունը եւ նմանատիպ այլ բաները։ Նման բաները համեմատած մեղքերի թողության հետ ավելի հեշտ պետք է լինի ձեռք բերել։ Երբ առաջին անգամ վերստին ծնվեցիք, ձեր հաշվին ոչ մի լավ բան գրանցված չկար։ Դաշտանի շորի պես է մեր ամեն արդարությունը։ Չկա մի բան, որը կարողանայիք բերել Տիրոջ առաջ եւ ասել. «Օ Տեր, ես արժանի եմ, որ փրկես ինձ»։ Դրա փոխարեն դուք պետք է գաք եւ ասեք. «Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս»։ Դուք չվստահեցիք ձեր սեփական բարությանը եւ ստացաք ամենամեծ նվերը՝ փրկությունը։ Սրա հետ համեմատելով եւ անկախ այն բանից, որ լիովին անպիտան եք, այժմ, երբ արդեն վերստին ծնված եք, բայց դեռ այն չեք, ինչ ցանկանում եք լինել, համենայն դեպս Տիրոջը դրական արձագանքելով փրկություն ձեռք բերեցիք, գոնե քրիստոնեական հեռուստահաղորդում եք դիտում։ Գոնե ինչ-որ չափով Աստվածաշունչ եք կարդում կամ աղոթում, ի նկատի ունեմ ձեր հաշվին հիմա ավելի շատ միավորներ կան կուտակված, քան այն ժամանակ, երբ դեռ վերստին ծնված չէիք։ Նկատի ունեմ, թվում է, թե ավելի հեշտ է բժշկություն, ազատագրում եւ բարգավաճում ձեռք բերել, քան թե փրկություն։ Սկզբնական վերստին ծնունդի փորձառությունը, բայց ինչու է, որ որոշ մարդիկ կարծում են փրկվելն ավելի հեշտ է, քան բժշկվելը եւ այլն։ Դա նրանից է, որ երբ վերստին ծնվում ենք, ընկնում ենք ես պետք է արժանանամ դրան մտքի թակարդը։ Հիմա պետք է գնամ եկեղեցի եւ այս ամենը անեմ։ Գիտեք, որ կան մարդիկ, որոնք խոսում են, ավելի ճիշտ հատուկ տերմինաբանություն ունեն սրա համար։ Նրանք ասում են. «Սա նման է մեղրամսի», այսինքն երբ վերստին ծնվում ես, այդ գործընթացը նման է մեղրամսի։ Ամեն ինչ հիանալի է։ Երբ առաջին անգամ վերստին ծնվում ես, խոտը կանաչ է, երկինքը կապույտ, իսկ թռչուններն ավելի լավ են դայլայլում, ամեն բան ուղղակի հիասքանչ է։ Սակայն որոշ ժամանակ անց իրականությունը թակում է դուռը եւ քրիստոնեական կյանքը թվում է բարդ, եւ դուք պետք է սկսեք ինչ-որ բաներ վաստակել։
Մեղրամիսն ավարտված է, հիմա պետք է կարգ ու կանոն սովորեք, պետք է սովորեք քայլել Տիրոջ հետ, եւ իրականում սովորեցնում են, որ սա լավ բան է։ Այն եկեղեցում, որտեղ ես մեծացել եմ, սովորեցնում էին, որ կան լեռնագագաթային փորձառություններ, որտեղ ամեն բան հիասքանչ է, սակայն հովիտներում է ջուրը հոսում եւ պտուղը հասնում, Աստված կհանի ձեզ այդ դժվար ժամանակներից, դուք կտառապեք եւ այլն։ Նրանք այս ամենը ներկայացնում էին որպես աստվածային երևույթ։ Եվ ասում էին, որ Մեղրամսի ժամանակն ավարտվել է։ Դժվար ժամանակներ նշանակում էր, որ Աստված է այդ բաները թույլ տալիս, որ լինեն, եւ այդ լեռնագագաթային ժամանակներն ավարտված են։ Հիմա դուք գտնվում եք հովտում։ Այստեղ է իրական աճը։ Իրականում, երբ մարդն առաջին անգամ վերստին ծնվում էր, նրան ասում էին, որ Աստծո հետ ունեցած նրա փոխհարաբերությունը բացառապես շնորհքի արդյունք է։ Նրանք սկսում էին հավատալ Աստծուն եւ նրան ինչ ասվել էր նրանց, որ նրանց մեղքերը ներված են եւ Աստված այլևս բարկացած չէ նրանց վրա։ Եվ դրա պատճառով էլ խոտը ավելի կանաչ է, երկինքն ավելի կապույտ, իսկ թռչուններն ավելի լավ են դայլայլում, որովհետև նրանք իրենց հավատքը դրել են շնորհքի վրա եւ ուրախանում են այն բարի բաներով, որ տրվել է նրանց։ Սակայն փրկվելուց հետո գնում են եկեղեցի։ Իսկ տիպիկ եկեղեցին նրանց կասի. «Օ, իհարկե դուք փրկված եք, սակայն մինչև չաղոթեք, եկեղեցի չգաք, օրական մի ժամ Աստվածաշունչ չկարդաք, տասանորդ չտաք, այս չանեք, այն չանեք, Աստված չի պատասխանի ձեր աղոթքներին»։ Եվ այն մարդը, որը հենց նոր վերստին ծնվել է, կասի. «Բայց դուք ասացիք, որ այդ ամենը շնորհքի միջոցով է լինում»։ Ես այն ունեմ հիմնված այն բանի վրա, ինչ Աստված է արել ինձ համար։ Իսկ դուք կպատասխանեք. «Օ, այո, այդպես դուք փրկվել եք, բայց հիմա պետք է կարգավորեք Աստծո հետ ձեր փոխհարաբերությունները, սրբվելով եւ անելով այս ամենը»։ Եվ մարդկանց ուշադրությունը շեղվում է Հիսուսից եւ այն ամենից, ինչ նա արել է իրենց համար, եւ նրանք կենտրոնանում են իրենց վրա։ Սա կարելի է համեմատել Պետրոսի ջրի վրա քայլելու հետ։ Երբ նա նայում էր Հիսուսին, նա կարողանում էր անել անհնարինը։ Նա կարողանում էր քայլել ջրի վրա։ Սակայն երբ հայացքը հեռացրեց Հիսուսից եւ կենտրոնացավ բնական եւ իրեն շրջապատող իրականության, սեփական ուժերի եւ զորության վրա, նա սկսեց սուզվել։ Քրիստոնյաները խորտակվում են, որովհետև նրանց ասվել է, որ նրանք փրկված են շնորհքի միջոցով, բայց պետք է ինչ-որ բանի հասնեն իրենց սեփական ջանքերի շնորհիվ։ Իհարկե, այդ ուղերձը բառացիորեն այսպես չի հնչում։ Սակայն այս տեսքն ունի եւ դրա պատճառով մարդիկ իրենց հայացքը հեռացնում են Հիսուսից։ Նրանք սևեռվում են իրենց վրա, նրանք ասում են, դե նրանք հիմա ավելի լավ գիտեն իրենց մեղքի մասին, քան նախկինում։ Նախկինում նրանք կարող էին գնալ եւ արփել, կարող էին գնալ թմրանյութ օգտագործել, որովհետեւ բոլորը այդպես էին անում եւ դրանից կախվածության մեջ ընկնել։ Իրենց սրտում գիտեին, որ դա սխալ է, սակայն ոչ ոք նրանց չէր հանդիմանում դրա համար եւ նրանք մեղանչում էին, որքան ուզում էին։ Սակայն հիմա, երբ նրանք վերստին ծնված են, պետք չէ, որ Աստվածաշունչը մեկ օր կարդան, հետո նրանց սիրտը հանդիմանի իրենց դրա համար եւ ասեն. «Օ, Տեր, ես կրկին հիասթափեցրի քեզ»։ Լսիր, մինչև վերստին ծնվել ես երբեք չէիր հանդիմանվում Աստվածաշունչ չկարդալու համար, բայց հիմա, երբ վերստին ծնվել ես, այնքան զգայուն ես դարձել, որ եթե մի օր բաց թողնես Աստվածաշունչ կարդալը, կամ երբ եկեղեցու ճանապարհին կնոջդ կամ ամուսնուդ հետ վիճում ես, այդ ժամանակ քաջ գիտակցում ես, որ հակառակության մեջ ես։ Մինչդեռ նախկինում այդպես էիր ապրում եւ դրա մասին չէիր էլ մտածում։ Դա նրանից է, որ դադարում եք վստահել Աստծուն հավատքով շնորհքի միջոցով եւ կենտրոնանում ենք ինքներս մեզ վրա։ Ինձ համար հավատքը եւ շնորհքը հասկանալու ամենամեծ օգուտն այն է, որ հիմա քաջ գիտակցում եմ, որ փրկվել եմ ոչ թե որովհետեւ արժանի էի դրան, այլ որովհետեւ անհրաժեշտ էր, որպեսզի փրկվեի։ Բացառապես Աստծո քաղցրությունն էր եւ ամեն բան այդտեղից սկսվեց։ Այժմ որքան ավելի, եթե միայն կարողանայի ընդունել, որ Աստված սիրում է ինձ եւ ես վերստին ծնվել եմ այդ ամենին արժանի չլինելով, եւ այժմ որքան ավելի եւ ոչ թե պակաս կարող եմ վստահ լինել, որ Աստված ինձ սիրում է նույնիսկ այն ժամանակ, երբ ամեն բան գլխիվայր շուռ եմ տալիս։ Հիմա ինչ որ մեկը մտածում է. եղբայր, ասածներդ մարդկանց թոքից կտրելու են եւ ստիպելու, որ մեղքի մեջ ապրեն եւ մտածեն, որ Աստված սիրում է նրանց անկախ այն ամենից, ինչ նրանք անում են։ Աստծո շնորհքն ինձ մեղք գործելու ազատություն չի տալիս, այն ինձ ազատագրում է մեղքից եւ այն պատժից, որը կցված է մեղքին։ Հասկանալով, որ Աստված սիրում է ինձ, սկսեցի ավելի շատ գնահատել այն, ինչ նա արել է ինձ համար, եւ դա ինձ ետ է պահում մեղավոր կյանքով ապրելուց։ Ես ուզում եմ սուրբ ապրել, որովհետեւ Աստծուն այնքան շատ եմ սիրում, որ չեմ ցանկանում նրան վշտացնել։ Չեմ ցանկանում անել մի բան, որը սատանայի համար դուռ կբացի իմ կյանքում։ Դուք ուղղակի ժամանակ եք կորցնում, եթե փորձում եք ինձ համոզել, որ Աստծո շնորհքի մասին ուսմունքը քաջալերում է մարդկանց, որպեսզի նրանք մեղավոր կյանքով ապրեն։ Եթե նրանք հասկանան եւ ընդունեն սա որպես հայտնություն Աստծո կողմից,
Տիտոսի 2:12-ում ասվում է, որ Աստծո շնորհքը խրատում է մեզ, որ ուրանանք ամբարիշտությունը եւ աշխարհական ցանկությունները եւ խոհեմությամբ եւ արդարությամբ եւ աստվածապաշտությամբ ապրենք այս աշխարհում։ Աստծո շնորհքը մարդկանց մոտեցնում է սրբության, այն չի խրախուսում մեղքը, այլ օգնում է, որպեսզի հաղթահարեք այն։ Հռոմեացիս 6:14-ում գրված է, որովհետև մեղքը չի տիրի ձեզ վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Շնորհքը ջախջախում է մեղքի իշխանությունը։ Այն չի խրախուսում, որպեսզի մեղք գործեք, այն ազատագրում է ձեզ մեղքից։ Սա շատ հզոր է։ Գիտեք, հիմա շատ մարդիկ կան այստեղ, որ եթե նրանց եկեղեցի ինչ-որ մեկը գար հարբած, թմրանյութի ազդեցության տակ եւ նրա կյանքում մեղքի տեսանելի երևույթներ նկատեին, ապա անմիջապես կմոտենային եւ Աստծո շնորհքով կծառայեին նրան, եթե հավատային, որ նա վերստին ծնված չէ։ Դուք վստահ եք, որ Աստված իր սերը հայտնեց մեղավորներին եւ մոտենում եք այդ հարբեցողին թմրամոլին եւ ասում եք, որ Աստված սիրում է նրանց ու սկսում եք ծառայել նրանց։ Եվ եթե նրանք ընդունեն այդ ամենը, վերստին ծնվեն եւ հաջորդ շաբաթ կրկին գան հարբած թմրանյութի ազդեցության տակ, ապա այդ նույն մարդիկ, որոնք այդ մարդուն ասում էին, որ Աստված սիրում է նրան, այժմ կմոտենան եւ կասեն, որ Աստված բարկացած է, նա պատրաստվում է պատժել եւ դատել նրան։ Դուք ձեր աղոթքի պատասխանները չեք ստանա, եթե շարունակեք այդպես վարվել։ Դուք պետք է շնորհքով ծառայեք կորած մարդուն, սակայն միևնույն ժամանակ որոշ չափով պետք է մերժում եւ հանդիմանություն ցուցաբերեք փրկված մարդու հանդեպ, որի կյանքում մեղք կա։ Սա ճիշտ չէ։ Կողոսացիս 2:6-ն ասում է, ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուս Տերն ընդունեցիք, նրանում գնացեք։ Եթե Աստված ձեզ այնքան սիրեց, որ երբ որ դեռ մեղավոր էինք, նա մեզ համար մեռավ, ապա որքան ավելի է հիմա ձեզ սիրում։ Արդյոք ասում եմ, որ պետք է խրախուսեք մարդուն մեղքի մեջ ապրել։ Ոչ, դուք պետք է նույն սերն ու սրտացավությունը ցուցաբերեք, գնաք այն նույն մարդու մոտ, որը նոր է վերստին ծնվել եւ իր կյանքի ինչ-որ բնագավառում ձախողվում է, եւ ասեք, լսիր, Աստված սիրում է քեզ։ Հարցը այն չէ, որ Աստված սիրում է թե ոչ, Աստված սիրում է, երբ դու հարբած ես։ Աստված նույնիսկ սիրում է քեզ այն ժամանակ, երբ դու թմրանյութի ազդեցության տակ ես։ Աստված չի մերժի քեզ։ Սակայն Աստծո քաղցրությունը չես վերապրի, որովհետև սատանայի համար դուռ ես բացում։ Հովհաննեսի 10:10 ասում է. «Գողը չի գալիս, բայց միայն որ գողանա եւ սպանի եւ կորցնի։ Ես եկա, որ կյանք ունենան եւ էլ ավելին ունենան»։ Սատանան փորձում է ոչնչացնել ձեզ, եւ եթե դուք զիջում եք նրան, ապա թույլ եք տալիս, որ նա խլի ձեզանից ձեր երջանկությունը։ Նա կխլի ձեր գումարները, ձեր առողջությունը, կոչնչացնի ձեր հարաբերությունները։ Դուք չեք ցանկանում դա անել, սակայն Աստված սիրում է ձեզ։ Ահա այս տեսանկյունից կմոտենայի դրան, չէի նստի եւ Աստծո մերժումը քարոզեի մարդուն։ Ոչ, այդպես չէի անի, բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Որքան ավելի շատ է սիրում հիմա, երբ նա հավատացյալ է դարձել։ Դուք կարող եք ասել նրան, որ այլևս չապրի մեղավոր կյանքով, ոչ նրա համար, որ Աստված էլ չի սիրի կամ կմերժի նրան, այլ այն պատճառով, որ դա սատանայի համար դուռ է բացում։ Դա նրանց ցավ կպատճառի, կոչնչացնի նրանց։ Իրականում այս շնորհքի եւ հավատքի մասին ուսմունքը ամբողջովին փոխեց իմ ընկալումն ու մոտեցումը Աստծո սիրո վերաբերյալ։ Սա իմ ամենամեծ ձեռքբերումն էր։ Ավելի շատ բան եմ ցանկանում կիսվել ձեզ հետ, բայց մենք կշարունակենք խոսել սրա մասին վաղվա ծրագրի շրջանակներում։ Թույլ տվեք եւս մեկ անգամ հիշեցնել, որ ունեմ այսպիսի ուսմունք, որը վերնագրել եմ ապրելով հավատքի եւ շնորհքի հավասարակշռության մեջ։ Բազմաթիվ ճանապարհներ կան այս նյութը ձեռք բերելու համար։ Միացեք մեզ 2019 թվականին տեղի ունեցող բժշկությունն այստեղ է կոնֆերանսի շրջանակներում։ Սա մի հրաշալի բժշկության եւ Աստծո խոսքի ոգեշնչման ժամանակ է լինելու։ Օրացույցի վրա շրջանակի մեջ վերցրեք օգոստոսի 13-ից 16-ը եւ միացեք մեր այս անվճար կոնֆերանսին, որը տեղի կունենա Woodland Park, Կոլորադոյում։ Քո հոգին է վերածնվում, երբ վերստին ծնվում ես։ Այն ստեղծվել է արդարության եւ սրբության մեջ, եւ ըստ Եփեսացիս 1:13-ի դուք անմիջապես կնքվել եք Սուրբ Հոգով, դուք նրանն եք։ Սուրբ Հոգին կնքել է ձեր կատարյալ վերստին ծնված հոգին։ Եթե դուք նվիրված եք Աստծուն եւ հետեւում եք նրան, ապա նույնիսկ եթե ձեզ ստրկության վաճառեն, դուք հաջողակ կլինեք։ Դուք հաջողակ եք, եթե ձեզ ստել են եւ բանտ նետել, Աստված գոհ է ձեզանից, նա սիրում է ձեզ։ Նա ձեզանից ավելի շատ է գոհ, քան մեր բոլորիս մտքով անցնում է։
Կարծես թե այլևս պատճառ չունեի հիվանդություն, վախ եւ ցավ ունենալու։ Կարծում էի, որ այդքան էլ լավը չեմ եւ Աստված չի կարողանա ներել այն ամենը, ինչ արել եմ իմ կյանքում։ Հետո YouTube-ով տեսա Էնդրյու Ոմաքի Աստծո իրական էությունը, ուսմունքի շարքը, որն ամբողջովին փոխեց իմ կյանքը։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Էնդրյու Ոմաքին քարոզների եւ ողջ աշխարհի համար իրական օրհնություն լինելու համար։ What a blessing to the whole world. Ողջույն, ես Էնդրյու Ոմաքն եմ եւ ցանկանում եմ քաջալերել ձեզ, որպեսզի հետևեք մեր Gospel Truth TV-ին։ Այնտեղ կհանդիպեք այնպիսի հայտնի մարդկանց, ինչպիսիք են Քենեթ Քոփլանդը, Կրեֆլո Դոլլարը, Ջեսի Դուպլենտեսը, Քեյթ Մուրը, հաստատ օրհնված կլինեք, այնպես որ համեցեք շաբաթը 7 օր, օրը 24 ժամ Gospel Truth.tv։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Ոմաքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրյու Ոմաքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրյու Ոմաքի հետ։